սկսում ես երգը։ Տղամարդը, որ տարիքի հետ մեծանում է, ականջի մեջ սկսում են մազեր աճեն, որ կնգա ասածները պրոստը չլսի։ Տեսել եք, չէ՞, ձյաձեր կան, որ սենց ականջից ծառեր ա հելած, արած։ Իմ 7 տարեկան ծնունդին, անկեղծ եմ ասում, մեր բարեկամը եկավ, մամային կոֆեի բաժակների սերվիզ նվիրեց։ Ժամանակակից ծնողները երեխեքին տանում են մենթալ մաթեմատիկայի։ Հենց սենց հաշվող երեխեք կան, է։ Մեր ու երեխա գնում են, կես ժամ իրար վրա գոռգռում են, լացում են, կես ժամ հետո երեխան գալիս ասում է, պապա, մաման քնեց։ Տան պիցցաներ հիշում եք, չէ՞։ Էն որ ինչ չեն կերե, տվել են հորը, դաժե հերը չի կերե։ Հար մինչև այդ բոլոր սպիտակ սարուստը բան գնացել եք, մենք դնում եք դեմիդ նստած աղջկա մեջքին սենց լիֆ արա։ Գնա պապուդ հետ քիմիա արա։ Յանի քիմիա ես գլուխ անում։ Ինչա սպիրտը կարում է ջրով բացի։ Կան տենց կանայք անկեղծ, տենց դուխով կանայք, որ իրանց ամուսնուն ներել են ու հիմա կարան ասեն։ Երեկոն ստացվեց։ Այսօր այսքանը, մերսի գրիչ։ Իսկ ամուսին է այստեղ, հա։ Ոչ։ Իսկ ներողություն, կենդանի, հա։ Դե տենց հետ մահուն ներել եք գնաց։ Ձյաձեր կան է, որ հայտը երբ նայում ես ավտոյի տակ պարկած ա։ Հայտնի փաստ, տղամարդիկ շատ են գնում զուգարան։ Մեկը քեզ ասում է, էդ ինչի մասին ես մտածում։ Ես որ փրչոտ լինեի, ինձ կսիրեիր։ Արա, էդ ինչ անասուն հարց եք գտեց ես։ Այ այդ ժամանակ հաստատ կունենանք սուպեր բակ, սուպեր փողոց, սուպեր թաղամաս ու սուպեր քաղաք։